ես շատ ծանոթներ ունեմ, հարգելի մարդիկ, տո ազգականներ ունեմ, որոնք շատ են սիրում Կրեմլը, Ռուսիան եւ այլն, չեմ մեղադրում։ Մարդ են, պրոպագանդայի տակ մնացած մարդիկ են եւ այդպես մեղադրելի չէ, ուղղակի խնդրանքս հետեւյալն է, թե ժողովուրդ ջան, եթե շատ եք սիրում Կրեմլը, Ռուսիան, Պուտինը, ճիշտ կլինի, որ մեղմ ասած դառնաք Ռուսաստանի Դաշնության քաղաքացի, ճիշտ չէ՞։ Ահագին մարդ կա, Միացյալ Նահանգները շատ է սիրում եւ ժամանակի ընթացքում որոշել է տեղափոխվել Ամերիկա, դառնալ Միացյալ Նահանգների քաղաքացի։ Տեղափոխվելու դրդապատճառների մեջ կային իհարկե նաև քաղաքական դրդապատճառներ, Եվրոպա, Եվրոպայի տարբեր երկրներ, բան, որտեղ լավ եք զգում, գնացեք այնտեղ ապրեք, ախպեր, ուզածներդ ինչ է էլի մեզնից։ Ասենք Հայաստանի Հանրապետությունը չպիտի լինի որևէ երկրի կրնկի տակ, պաշտպան եմ ասում, պաշտպան չեմ ասում իրականում։